Ես բոլորի իհարկե անդրադառնում եմ թե մեր մշակույթի եւ թե մեր հարաբերությունների վրա։ Հասկանում եք, երբ որ դուք ասում եք հայկական մշակույթի ժառանգորդում, ես ուզում եմ ասել, որ սրանք բոլորը նաեւ տրանսֆորմացիա են հայկական մշակույթի մեջ։ Լավ տրանսֆորմացիա են, թե վատ, երկուսն էլ կարող է լինել։ Ես անմիջապես չեմ ուզում ասել, որ սա անպայման բացասական է, բայց սա մեր մշակույթի ընդհանուր ընթացքի մեջ էական փոփոխություն բերող երևույթ է։ Մենք հաշտվում ենք տարբեր ձևերով երկկնության երևույթի հետ, ձեր ասած օրինակի դեպքում, մերժելով իբրև մեր մշակույթին խորդ, վերբալ մերժելով, փաստացի ընդունում ենք դրա գոյությունը, փաստացի ընդունում ենք, որ այդ երեխաները կամ հասարակությունից երբեմն թաքցնելով, իսկ երբեմն էլ ցուցադրաբար ընդունում են իրենց հոր երկու ընտանիքների գոյությունը, երկու երեխաներն էլ։ Հիմա թե հարց այն է, թե Ռուսաստանի երեխաները ռուս կմեծանան, թե հայ կմեծանան, դարձյալ բազմաթիվ բաներից է կախված։ Այս ռուս երեխաների միջավայրից է կախված, այս ռուս երեխաների մորից է կախված, այս հայ տղամարդուց է կախված, ինչ չափով ինքը արժևորում է իր էթնիկությունը այդ միջավայրում։ Այսինքն գալիս ենք, թե ազգային պատկանելությունը երբ է որոշիչ լինում, կամ երբ է դադարում որոշիչ լինելու։ Ազգային, մի բան ասեմ, ազգային պատկանելության գործում գեները ոչ մի դեր չեն խաղում, կարևորը դա է։ Որոշիչ լինել ընտանիքն է շատ կարևոր, միջավայրն է կարևոր, սա ձեր ոլորտն է, ես չեմ մտնելու այս ոլորտը, բայց ասեմ մի բան, որ զտման հարցում, այսինքն էթնիկական զտման, գենետիկական զտման հարցում մենք ունենք բավականին երկարատև, այսպես ասած, օրինակներ։ Ես դրա մասին մի քիչ խոսեմ, քանի որ դա շատ կարևոր է։ Մենք հետազոտել ենք գենետիկորեն մոտավորապես 3000 հայ։ Այդ 3000 հայը ապրում է, նրանց նախնիները ապրում էին պատմական Հայաստանի տարբեր տարածքներում։ Եվ այդ 3000 հայերից մենք ընդամենը մեկի մոտ գտել ենք մոնղոլական գենետիկական հետք։ Դա նշանակում է, որ հայությունը պահպանել է նաև գիտակցաբար, թե ենթագիտակցաբար, պահպանել է նաև իր մաքրությունը, գենետիկական մաքրությունը։ Ես մաքրությունը վերցնում եմ այսպես շակերտներով։ Ինչու՞։ Հարցը Չի դժվար է մեկնաբանել, եւ մենք դրա մասին խոսել ենք, ես հարցնում եի, ի՞նչ մեխանիզմներ էր գործում, որ այնուամենայնիվ այդ արշավների ժամանակ, այդ մոնղոլների, թաթարների բռնաբարության, բռնությունների հետքերը չեն մնացել հայկական գենոֆոնդում։ Պարզվում է, որ ինչ-որ մի մեխանիզմ, որ ես կարող եմ բերել օրինակ, ասենք ընտանիքներում, այսինքն գյուղերում, որտեղ հայ կինը, հայ աղջիկը Հարկադրված երեխա է ունենում, եւ գիտեին, որ այդ երեխան կամ թուրք է, կամ չգիտեմ, պարսիկ է, կամ չգիտեմ, թաթար է, այդ երեխան դուրս է մղվում հայկական միջավայրից։ Այդ երեխան հայ չի դառնում։ Այո, կամ սպանում են, կամ ընդհանրապես դուրս է մղվում, նույնիսկ այդ մայրը եւ ծննդաբերումը դրսում այդ երեխան երբեք չի մտնում հայկական միջավայր։ Եվ դա բավականին մեծ թիվ է դա։ Այսինքն 99.  եւ այլ եւ այլ։ Մեր մաքրությունը սկսել է առանձնանալ, այսինքն պահպանվել, բյուրեղացել է մոտարապես այս վերջի ավելի շատ քրիստոնեության հետ կապված, լեզվի հետ կապված, կարծես թե քրիստոնեությունը մեզ վրա ավելի մեծ գենետիկական հետք է թողել, այսինքն մաքրությունն է ապահովել, քան որևէ մի ուրիշ մի բան։ Մաքրությունը ի՞նչ է նշանակում։ Մաքրությունը այն է, որ ես ուզում եմ ասել, եթե օրինակ այդ երեխաները ապրեին եւ ինչ որ բան պիտի փոխվի, չէ՞։ Մաքրությունը գիտեք ինչի մասին եմ ես խոսում։ Մաքրությունը խոսում է, այսինքն այն գենետիկական փուլը, այն գենոֆոնդը, որը որ ստեղծվել է մեր էթնոգենեզի ընթացքում եւ այսպես համարյա վերջնական տեսք է ստացել լեզվի հետ կապված, գիտեմ, մեր պետականության հետ կապված, մեր քրիստոնեության հետ կապված, դրանից հետո մենք մեկուսացել ենք եւ շատ քիչ շփումներ ենք ունեցել, շատ քիչ։ Վերնախավը ունեցել է, պատմությունը դա ցույց է տալիս։ Սովորական ժողովուրդը համարիա թե գենետիկական շփում չի ունեցել։ Եվ դա այսօր մենք ունեցել ենք դա։ Եվ այսօր դա չի շարունակվում։ Բայց ես պետք է ասեմ, որ կենսաբանները եւ գենետիկները երբեմն հակառակ պնդումն ունեն, որ եթե տևական ժամանակ այդպես փակ ամուսնությունները կրկնվում են, 100-ամյակներ, 100-ամյակներ կարող է տեղի ունենալ այսպես կոչված կենսաբանական հեղաշարժություն կարող է տեղի։ Դա խոսում եք, եթե մենք խոսենք փոքր համայնքների մասին, փոքր պոպուլյացիաների մասին, մի մոռացեք, որ հայ ժողովուրդը դա միլիոններ են։
Շատ լավ։ Հիմա ճիշտ ժամանակն է խոսքը նորից Մոսկվային տալի։ Պարոն Հարությունով, շատ սպասեցիք։ Բայց ես կուզենայի Վահեի օգնությամբ իհարկե մի քիչ կոնկրետ օրինակներից խոսենք։ Մոսկովյան միջավայրը, մեր համայնքը Ռուսաստանում, կարելի է նաև հանրահայտ ընտանիքների օրինակներ բերել, թե այդ մարդկանց ընտանիքներում կյանքը ինչպես է դասավորվել և այդ շղթան ինչ է ցուցադրում, ինչ է ներկայացնում մեզ այսօր։ Дело в том, что армянская община, армянское общество в Москве – это не есть нечто однородное. Есть армяне, чьи предки, деды и прадеды еще жили в Москве. Есть такие, которые приехали только в прошлом году. Некоторые из них заключают браки здесь, очень много, конечно, смешанных браков, но судьба потомков этих смешанных браков зависит от многих обстоятельств. И конкретно от политической и экономической ситуации в России и в Армении, и относительно активности, скажем, армянских ведущих политических кругов. Мой внук, он, в общем, русский человек. У него, меньше 1/8, пожалуй, армянской крови. Но все-таки он выбрал почему-то не фамилию своего отца. Он Арутюнов. Хотя он законный сын своего отца, русского человека с русской фамилией. Но он предпочел быть Арутюновым. Это не значит, что он тяготит к армянской культуре. Но это значит, что какие-то предпочтения у него в эту сторону имеются. Это в каждом случае связано с конкретными жизненными обстоятельствами. А в общем, общая игра, общее совокупное действие этих разнообразных конкретных жизненных обстоятельств иногда действует на пользу одной тенденции, иногда действует на пользу другой тенденции. Но я думаю, что в целом даже большое распространение смешанных браков не представляет собой опасности и не несет вреда армянскому народу, потому что определенная часть этих смешанных браков будет приносить свежие гены. Если идет узкое, в более маленьких обществах, конечно, наступает, вот мой коллега генетик скажет, например, у парсов в Индии имеется вырождение именно в силу того, что у них узкородственные браки в своей среде. Я думаю, что... Мы харцы, кнерек энтхатумем, мэнк Русастанум, мэс пити авели лавзганг, те ентхадрэнк Латвияюм, кам Литваюм. Это зависит от того, кому нравится. Այսինքն մեծ պետության, մեծ կայսրության մեջ մենք ավելի լավ կզգանք, թե փոքր պետության, փոքրամասնության մեջ։ Սա ունի որևէ էական նշանակություն։ Наверное, да. Наверное, это имеет определённое значение. Просто такие маленькие народы, относительно маленькие народы, как армянский, должны проводить их ведущие элиты должны проводить более осознанную и более направленную политику. И в этом отношении надо смотреть на пример Израиля. Очень такой хороший пример. Многое из того, что делается в Израиле, чтобы как-то вернуть значительную часть мирового еврейства в лоно своей прародины, там делается очень много. Если бы то же самое делалось бы армянской элитой в Армении, в Хаястане, я думаю, многие проблемы, которые сегодня нас пугают, не вставали бы и не пугали бы нас сегодня. Мимаснавор оринак ева вартенк, нерогоцюн вай. Оринак, чеките майдану на инчу ека маткиз. Филипп Киркоров, дзер хамар хая те воч? Եվ եթե նա չհայտնվեր Ռուսաստանում, հայտնվեր, ասենք, իմ նշած Լատվիայում, լատվիական միջավայրում, նա ով կլիներ? Для меня нет, он не армянин. И я думаю, что я не знаю, как для себя, думаю, что и для себя он тоже не армянин. В общем, он человек... Չէ, հայրը այստեղ շատ էր պնդում, որ նրանք հայկական ընտանիք են. Ասեք, համեցեք.
Нет, ну по существу он стал членом русского общества, русской элиты, русского шоу-бизнеса и русской культуры. Խնդրեմ, այստեղ ամուսնությունները ռուսաստանում հայերի եւ ռուսների մեջ են իհարկե ավելի շատ, ու չգիտես ինչու, այս մի սերունդ հետո խորթային տարիներին այստեղ եկած հայ երեխաները իրեն չեն խոսում, դա ինչից է, այդ ռուս ազգը ավելի կլանող է, թե հայերը ավելի զբաղված են, չեն հասցնում, ինչ խնդիր կա այստեղ? Я знаю, мою сотрудницу, её семью, там все армяне. И, однако, парень молодой, внук моей сотрудницы, он не очень, он не говорит по-армянски, и по существу он идет по пути обрусения, хотя она сама, его бабушка, она рьяная армянская патриотка. Ну, среда больше затягивает, окружение такое затягивает, но это потому, что не действует Израиль, Сефер, другие там организации, они организуют какие-то в диаспоре своей, ведут работу, организуют какие-то летние школы, привлекают людей, стараются их заинтересовать традиционной еврейской культурой, и многое получается. В армянском обществе такое не делается. Что-то такое делается среди калифорнийских, среди американских армян, но в их узкой калифорнийской армянской среде у них недостаточно связи с Хастаном, с Ереваном. Сергей Александрович, если мы перейдем вообще к русскоязычию, к русской культуре на пространстве всего бывшего Советского Союза. Ну, вы сами писали и много исследований. Это же все-таки и язык, и культура имперская, и элитная для всего этого пространства. Даже в самой Армении многие предпочитали русский язык и общение на русском языке, и думали на русском языке, русское образование. То есть это в любой империи закономерно происходит. И происходило также здесь, и естественно, естественно, в России, которая есть часть той большой империи, российской империи, безусловно. Շնորհակալություն, այստեղ ավարտում ենք և շարունակությունը գովազդային ընդմիջումից հետո կսկսենք Լոս Անջելեսից։